Սուրբ Սարգսի տոնը մեծ խանդավառությամբ նշեցին հայ եկեղեցու տարբեր թեմերում։ Վառնայի Սուրբ Սարգիս եկեղեցում պատարագիչը Բուլղարիայի հայոց թեմի առաջնորդ Իսահակ Վարդապետ Պողոսյանն էր։ Հայր Սուրբն իր տոնական քարոզում Սուրբ Սարգսի բարեխոսությունը հայցեց նրանց համար, ովքեր ծառայում են Սփյուռքի եկեղեցիներում եւ լավ օրինակ են երիտասարդների համար։ Պատարագին ներկա հավատացյալների մի մասը Բուրգասից ժամանած ուխտավորներն էին։ Բուլղարիայի հայերը սովորություն ունեն եկեղեցու ուխտի օրը մատաղ բաժանելու։ Նույն օրը Սուրբ Պատարագ մատուցվեց եւ երիտասարդների օրհնության կարգ կատարվեց նաեւ Պլովդիվի եկեղեցում։ Փարիզի Սուրբ Հովհաննես Մկրտիչ մայրտաճարում Սուրբ Սարգսի տոնը նշվեց հոգևոր հովիվ Տեր Հուսիկ Քահանա Սարգսյանի եւ Սուրբ Հովհաննես Մկրտիչ երիտասարդաց միության անդամների նախաձեռնությամբ։ Այս տարին աննախադեպ էր մասնակից երիտասարդների թվով։ Հունվար 23-ը սկսվեց տոնական պատարագով, իսկ երեկոյան առանձին կատարվեց երիտասարդների օրհնություն նախագահությամբ Տեր Ժիրայր Ծայրագույն Վարդապետ Դաշջյանի։ Օրհնության կարգի ավարտին Տեր Հուսիկը օրվա խորհրդին համապատասխան պատգամ հղեց ներկա երիտասարդներին։ Ապա շուրջ 100 երիտասարդներ երեկոն շարունակեցին Սուրբ Սարգսի տոնին նվիրված հանդիսությամբ, հյուրասիրությամբ, երգով, պարով, խաղերով եւ նվերներով։ Վիրահայոց թեմում Սուրբ Սարգսի օրվան նվիրված միջոցառումները սկսվել էին դեռ տոնի նախորդ երեկոյան առավոտյան տոնական պատարագի ավարտին երիտասարդների օրհնության կարգ կատարվեց։ Վիրահայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը նաև օծեց Սուրբ Աստվածածնին եւ Սուրբ Սարգսին պատկերող սրբանկարները, որոնք պետք է հանգրվանեն Մարնեուլի շրջանի Շահումյան համայնքում վերականգնվող հայկական եկեղեցում։ Սուրբ Սարգսի տոնի առիթով Արտիքի քաղաքապետարանում թեմի առաջնորդական տեղապահ Տեր Նարեկ Վարդապետ Ավագյանը բանախոսություն անցկացրեց ներկայացնելով տոնի խորհուրդը։ Հանդիպման ավարտին միջոցառման մասնակիցները ձիավորի ուղեկցությամբ շարժվեցին դեպի Լմբատավանք, ինչն արդեն ավանդույթ է դարձել այս տոնին։ Լմբատավանքում Հայր Սուրբը հոգևոր հովի հետ միասին կատարեց երիտասարդների օրհնության կարգ եւ իր բարեմաղթանքի խոսքը հղեց նրանց, հորդորելով բազմապատկել Աստծուց նրանց տրված շնորհները։ Երիտասարդները վանքի բակում մասնակցեցին ազգային ուրախ երգ ու պարի։ Տավուշի թեմի նոյեմբերյան քաղաքում Սուրբ Սարգսի տոնը վերածվեց համաքաղաքային մեծ տոնակատարության։ Սուրբ եւ անմահ պատարագ, երիտասարդների օրհնության կարգ, քայլերթ, այնուհետև մշակութային մեծ միջոցառում քաղաքի կենտրոնական Ազատության հրապարակում։ Տոնին մասնակցում էին հավատացյալներ Տավուշի մարզի բոլոր համայնքներից, ինչպես նաև բազմաթիվ զինվորներ։ Միջոցառումն ամբողջությամբ կազմակերպվել էր նոյեմբերյանի Սուրբ Սարգիս եկեղեցու նորաստեղծ երիտասարդաց միության անդամների ջանքերով։ Թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը երիտասարդների ու զինվորների օրհնության կարգ կատարեց նոյեմբերյանի Սուրբ Սարգիս եկեղեցում։ Աստղիկ Հակոբյան, եկեղեցական կյանք։